Բարի գալուստ բազմապատկեր դասընթացի 12-րդ դասին։ Ես հպարտանում եմ ձեզնով, որ հասակ մինչև վերջ, եւ հավատում եմ, որ Աստված հատուկ կորտնի ձեզ դրա համար։ Իհեք, մի՛ լսեք այս դասընթացը մեկ անգամ, լսեք այն կրկին ու կրկին, որเปզի կառուցեք ձեր հավատքը բազմապատկման համար։ Եվ ես չեմ կարող չափից շատ շեշտադրել այս գիրքը, X, բազմապատկեր Աստծուց քես տրված ներույժը շատ կարևոր է որ քարթակային Այն կամբողճացնի այս դասընթացի նյութը եւ կկառուցի ձեր հավատքը բազմապատկման ավելի բարձր մակարդակի համար։ Ուզում եմ սկսել մի պատմությամբ։ Վերջին գոհության տոնն առաջիններին 6-րդ տասնամյակում եւ մեր ընտանիքի անդամներից մի քանիսը նստած էին սեղանի շուրջ։ Ինչպես գիտեք, գոհության տոնի ճաշկերույթը հաճุก է։ Մենզ հետ էին նաեւ մեր թիմի անդամներից մի քանիսը եւ մի քանի նոր աշխատակից։ Ես մտածեցի, Ես արդեն 60 տարեկան եմ։ Ճիշտ կլինի, եթե որևէ հայական խորուր տամ հիմա, երբ մտածում եի այդ մասին Սուրբ ոքին անմիջապես խոսք տվեց ինձ։ Ես ասացի՝ դուք գիտեք, որ ես 60 տարեկան եմ դարձել եւ նրանք կամաց ծիծաղեցին։ Ես ասացի՝ ես զգում եմ, որ պետք է հայրաբար իմաստություն փոխանցեմ ձեզ։ Նայելով Լիզայի եւ իմ կյանքի 40 տարիներին, որոնցում մենք մտերմություն ենք ունել Հիսուսի հետ, ես կասեմ, որ ամենակարևոր բաներից մեկը, որ ձեր մայրը եւ ես արել ենք, Աստծո խոսքին հետեւողականորեն հնազանդվելն է։ Կային պահեր մեր կյանքում, երբ մենք ուզում էինք անզնվել գային բاهر mer կյանքում երբ մենք կարող էինք փող զիճման գնալ եւ դա կթեթեվացներ մեր ցավը առաջ խաղացում կտար մեզ կոքներ հեշտորեն ազատվել նեղություններից բայց մենք որոշեցինք հնազանդվել աստծո խոսքին ես ասացի հոբի ամենախելացի խոսքերից մեկը երթնասաստիկ նեղությունների մեջ էր հոբ 610 ես կարող եմ մխիթարվել սրանով չնայած իմ ցավին ես չեմ ուրացել սրբի խոսքերը Կյանքում լինում են ցավոտ պահեր, բայց եթե որոշեք հնազանդվել Աստծո խոսքին, դրա երկարաժամկետ առավելությունները հրաշալի կլինեն։ Ես նայում եմ բոլորին այն ամենին, ինչ Աստված արել է մեր ներսում եւ մեր միջոցով, եւ ակնածանք եմ զգում մեր արարչի բարութեան շնորհիվ։ Հետեւողականորեն հնազանդ եղեք։ Այդ գոհության տոնին ես ուզում եի, որ իմ ընտանիքի եւ թիմի անդամները, որոնք ներկա էին, Իմանային, որ հետևողական հնազանդությունը իսկ ինչ է այն՝ սիրել արդարությունը եւ ապել անորինությունը։ Սա կարեւոր է մեր կոչումը կատարելու համար, քանի որ հետևողական լինելը թույլ է տալիս մեզ ստանալ մեր ճարքևների ուժեղացուցիչը։ Խոսքը օծության մասին է։ 90-ական թվականներին ես ունեցա հրաշալի հանդիպում Սուրբ Օհոքու հետ։ Ես սուսալքված էի, ես աղոթում էի երկու ժամ ամեն առավոտ։ Աստվածաշունչ էի կարդում, բայց երբ քարոզում էի, իմ խոսքերի մեջ կշիր չկար։ Իմ խոսքերը չէին փոխում մարդկանց, դրանք անզոր էին։ Մեկ օր երբ Լիովին հուսահատված էի, ես աղոթեցի. Աստված, ես չեմ հասկանում։ Ես աղոթում եմ օրը երկու ժամ եւ կարդում եմ խոսքը, ես խուսափում եմ մեղքից, ինչու են իմ խոսքերն այդքան անզոր։ Ինչու ոստոպարքերն իմ կյանքում չառաջացնում այն փոփոխությունը, որը պետք է առաջացնի, եւ Սուրբոգին խոսեց ինձ հետ. «Որտիս, որովհետեւ դու հանդուրժում ես մեղքը»։ Ես ասացի՝ «Ինչ։ Դու հանդուրժում ես մեղքը ոչ միայն քո կյանքում, այլև անտեսում ես այն այլ մարդկանց կյանքում»։ Եվ նա ցույց տվեց ինձ այն հատվածը, որում Հայր Օստված գահը բարձրացրեց Հիսուսին։ Եբրայցիների առաջին գլուխը զարմանալի է։ Այն նկարագրում է գահակալության օրը, երբ Հիսուսը հարություն առավ մերելներից եւ Հայր աստված տես ձերքի <th> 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 Ուշադրություն դարձրեք, որ գրված չէ եւ չսիրեց իր անորինությունը։ եւ ատեցիր անորինությունը, մեղքերը։ Սրա համար օծեց քեզ ով աստված, քո աստվածը, ավելի քան թե քոնկերներին։ եւ Սուրբ Հոգին խոսեց ինձ հետ. սովորիր ապել մեղքն այնպես, ինչպես ես։ Եվ կտեսնես, որ օծությունը քո կյանքում կավելանա։ Դա փոխեց իմ կյանքը, ցույց տվեց բացատրել, Աստված ատում է մեղքը, բայց սիրում է մեղավորներին։ Այն մարդը, ով ասում է՝ «Ես ատում եմ մեղավորներին ուժգին օծություն չունենա»։ Մենք պետք է ատենք մեղքը։ Ինչու՞, քանի որ այն կործանում է մարդուն, որին Աստված սիրում է, նրա սիրո առարկային։ Աստված ատում է մեղքը, քանի որ այն նսեմացնում է, ստորացնում է եւ կորցանում է մարդուն, որին նա սիրում է։ Եկեք խոսենք արթարության մասին։ Այն նշանակում է համաձայնություն ավելի բարձր իշխանության պահանջներին։ Նա սիրեց արթարությունը։ Անորինությունը հունարեն անոմիա բառն է որը նշանակում է անհնազանդություն Աստծո իշխանությանը Հիսուսն նատում է անհնազանդությունն Աստծո իշխանությանը Շնորհիվ այն հետևողական հնազանդության, որում Հիսուսը վարվում էր անկախ դժվարություններից, Օծությունը նրա կյանքում ավելի զորավոր էր, քան իր ընկերների կյանքում Օծությունը այն է, ինչ ավելի ուժգին է դարձնում Աստուծմես տրված կարողությունները Պատկերացրեք այն, որպես զեր պարկևների ուժեղացուցիչ։ Լավ, պատկերացրեք շարժիչ, որի մեջ դուք վառելիքի հավելանյութ եք ավելացնում։ Շարժիչն աշխատում է, բայց հավելանյութի հետ այն ավելի լավ կաշխատի։ Երբ միացնեք շարժիչը, այն ավելի լավ կաշխատի։ Հենց դա է անոմոցությունը։ Թույլ տվեք օրինակներ ^{*} բերել։ Ես լսել եմ քարոզներ, որոնք առաջնորդելու մասին էին։ Դրանք ողջ շնչող էին եւ ուսուցողական էին։ Դրանք մի փոքր օգնեցին ինձ ավելի լավ առաջնորդ լինել, բայց դրանք չփոխեցին իմ սիրտը։ Ես նաեւ լսել եմ քարոզներ, որոնք շատ տեղեկություն չեն ապառնակում, բայց ազդեցին ինձ վրա եւ փոփոխություն առաջացրին ինձանոм։ Որներ տարբերությունը, օծությունը։ Ես լսել եմ գեղեցիկ ձայներ, ինչպիսիք են Սելին Դիոնի գեղեցիկ ձայնը կամ Անդրեա Բոչելիի հրաշալի ձայնը։ Դա հաճելի է։ Բայց դա չէր հպվում ինձ։ Բայց ես լսել եմ այլ երգիչների, որոնք այնպես են ազդել ինձ վրա, որ բերել են ինձ աստոներկայության մեջ, որներ տարբերությունը, օծությունը երկուսն էլ աշխված են, բայց մեկը ուժեղացուցիչ ունի։ Մենք ձգտում ենք հենց սրան։ Դավիթն ասում է Սաղմոս 92-ի 10-ում. Բայց ին եղջյուրը, ինչը նշանակում է çaphazants, մեծ ուժի եւ վեհապանդ շնորհալիության խորհտանիշ, բայց ին եղջյուրը դու բարձրացրիր վայրից հլի եղջյուրի պես։ Աйлկերpassed դու ուժեղ դարծիր ինձ։ Ես օծված եմ Թարմյուղով։ Այս խոսքը aink'am բան է հայտնում. առաջինը օծությունը ուժը հաղորդում մեզ, ճիշտ է։ Եվ այն ուրախություն է բերում հայրնասած Հիսուսին Դու ոծեցիր ուրախության յուղով ավելի քան քո ընկերները որն է մեր զորությունը ጢրոջ ուրախությունն է մեր զորությունը ոծությունը ճշմարիտ ոծությունը տալիս է իրական ուրախություն ինչը զորություն է հաղորդում մեզ Դավիթը նաև ասաց դու ոծեցիր ինձ ثار յուղով Այնպես չէ որ մենք ստանում են գոցությունը մեկ անգամ եւ այն մնում է նույն ճափով, ինչեւ մեր կյանքի ավարտը։ Մեր հետեւողական հնազանդությունը, արթարությունը սիրելը եւ անորինությունն ապտելը ոգնում է որ օցությունը թարմ մնա։ Ես լսել եմ ծառայողների, որոնք մի ժամանակ աստծո զորավոր գործիքներ էին, բայց այժմ նրանց ուղերձները անզոր են, դրանք այլևս կշիռ չունեն։ Ինչ է կատարվել օծությունը նվազել է այն կորցրել է իր <th>թարմությունը եթե կարելի այդպես ասել հիշեք սամսոնի պատմությունը նա զորավոր կերպով ոծված էր աստծո կողմից նա այնքան ուժ ուներ որ կարող էր սպանել հազար մարդու էշի ծնոտոսկրով սակայն նա շարունակաբար անհնազանդ էր աստծուն մի քանի անգամ դա անհետևանք մնաց նա դեր պահպանում էր իր ուժը Բայց շատ անգամներ անհնազանդ լինելուց հետո եկավ մի պահ, երբ նրա ուժը թողեց նրան։ Սա դատավորած 16:19 եւ 20 խոսքերում է, եւ նրա ուժը Իրենից գնացել էր, եւ Կինը Դալիլան ասաց. Սամսոն բղշտացիների կես վրա եկան, եւ նա քնից զարթնելով ասաց. Դուրս գամ եւ առաջին անգամների պես թոթապ្វվեմ։ Բայց չգիտեր։ Նա չգիտեր, որ Տերը Իրենից գնացել էր։ Օծությունը վերցվել էր ցավալի է երբ մտածում եք այս մասին մարդիկ ասում են ես կքարոզեմ ինչպես առաջ էի քարոզում ես փող կvastակեմ ինչպես առաջ էի vastակում ես կնկարեմ ինչպես առաջ էի նկարում ես կերկեմ ինչպես առաջ էի երկում բայց նրանք չգիտեին որ իրենց տևական անհնազանդությունը հասել էր այնտեղի կետի երբ օծությունը այլևս չկար ներկայացնում են մեսենջերի քսեն Նյութերի ներբերնման եւ հոսկային հերարցակման Liov-ի նոր հարթակ, այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը՝ John եւ Elizabeth-երներից, ապառնակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն Liov-ին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար, ամենուր։ ներբերնեք հավելվածը կամ աիցելեք messengerx.com։ Եստեսելը MSA եկեղեցու մեծ առաջնորդների կյանքում մեծ առաջնորդների, որոնք կարող էին ոգի շնչել այլ առաջնորդների եւ բազմությունների, բայց նրանք չափազանց շատ են անհանգազանտ եղել եւ նրանց խոսքերը, այլևս ոչ մի կշիռ չունեն։ Նրանք չգիտեին, որ օծությունը վերցվել է։ Դուք չեք ցանկանա, որ նման բան տեղի ունենա ձեր կյանքում։ Ահա թե ինչու է շատ կարևոր, որ հնազանդությունը լինի հետևողական։ Դավիթը շնություն գործեց Բերսաբեի հետ եւ սփանեց նրա ամուսնուն՝ Իսարսափելի մեղքը ծածկելու համար։ ա Այն բանից հետո, երբ նա հանդիմանվեց աղաղակեց Աստծուն։ Որն էր նրա աղաղակը։ Նա ասաց. «Ստեղծիր ինձ անում մաքուր սիրտ, ո՛վ Աստված, նորոգիր հավատարիմ հոգի»։ Այլ կերպ ասած վերադարձրու ինձ հետ ئەوական հնազանդության, որով եթե ես սիրում եմ քեզ, նա ասած մի վտարիր ինձ քո ներկայությունից եւ մի վերսրու քո սուրբ ոգին ինձից։ Սա նրա համար առաջին խնդրանքն է՝ մի վերսրու քո ոգին ինձից։ Վերականգնիր ինձ համար քո փրկության ուրախությունը։ Նա գիտեր, որ կորցնելով ոճությունը կկորցներ նաեւ ուրախությունը, քանի որ այն ուրախության ոճություն է։ Վերականգնիր ինձ համար քո փրկության ուրախությունը եւ դարձրու ինձ ոժար քես հետևողականորեն հնազանդվելու համար մենք մտնում ենք ավարդին եւ ես ուզում եմ խոսել ընտրված բառի մասին երկրորդ կորինթացիների 1:21-ում գրված է բայց մենք ձեզ հետ քրիստոսում հաստատողը եւ մեզ օծողը աստված է հրաշալի է մենք ձեզ հետ քրիստոսում հաստատողը եւ մեզ օծողը աստված է Հունարենում օծված բառը քրիոն է, որի սահմանումն է ովևէ մեկին, ովևէ առաջա դրան հանձնարարել, երբնականորեն վավերացնելու, օրնելու եւ օշտելու վերապահումով՝ օծել, կարգել, նշանակել։ Բանալի բառն այստեղ վավերացնելն է։ Ինչ է նշանակում վավերացումը, երբնական վավերացումը։ Պաշտոնական թույլտվություն կամ հավանություն որևէ գործողության համար Հիսուսն ասաց՝ «Տիրոջ ոգին ինձ վրա է, որով հետև նա օծել է ինձ, ինչ որ բան անելու համար»։ Այն Հիսուսին, որ Նազարեթից է, նրան Աստված Սուրբ ոգով եւ Զորութեան ոցեց որ ման եկավ անելով վավերացում, իսկ էտ օ գործողություն, օծությունը գալիս է մեզ վրա որเปզի գործենք։ Այն զորացնում է մեր པարքերները որเปզի գործենք այն բնակավարում, որտեղ նշանակվել ենք։ Ինչպես ասացի, այս դասընթացի սկզբում իմ կյանքի օծությունն ային բանի համար չէ, որ գործարար դառնամ, մեծ շահույթ ստանամ եւ զոհաբերեմ դա աստոթակավորության համար։

կարքել եւ նշանակել բարերն են այնքան կարեւոր է որ հիշենք որ աստծուն ծառայելու մեջ մշտապես կա փորձաշրջան մենք փորձվում ենք հնազանդության մեջ ինչեւ նշանակվել է հիսուսը կրկնում էր շատերն են կանչված բայց քչերն են ընտրված յուրաքանչյուրը կանչված է աստծո կողմից ինչ որ բան անելու համար Օษฐված է աստծո կողմից այդ գործի համար եւ պետք է բազմապատկի, բայց Հիսուսն ասաց, որ ցավոք միայն քչերն են նշանակվում, քչերն են վճարում հետեւողական հնազանդության գինը ընդ ված լինելու համար։ Սախիստ ընդնում է, բայց այն պետք է արվի։ Եթե Հիսուսը երկու անգամ չասեր, սա միգուցե այդքան չշեշտadrեի այս խոսքերը, բայց նա արեց ճիշտ նույնը ընդնումը երկու անգամ։ Յորականչուրը շատերն են կանչված, բայց քչերն են ընդ ված։ Հռոմացիների 16-ի 10-րդ խոսքը ընդլայնված թարգմանությունից զարմանալի է։ Պողոսը գրում է հռոմի եկեղեցուն. Ողջունեք Ապեղեսին, որը փորձված եւ հավանություն ստացած է Քրիստոսում։ Նշանակում է կար փորձություն եւ երբ նա անցել էր այն, հետեւողական հնազանդությամբ հավանություն էր ստացել։ Այժմ նա ուծված էր որոշակի բնակավարում եւ բազմապատկելու էր դրանում։ Երկրորդ Կորինթացիների 10:18 խոսքը ընդլայնված թարգմանությունից հետևյալն է. որովհետև հաստատված եւ ընդունված է ոչ թե այն марթը, ով գովում եւ հանձնարարում է իրեն, այլ այն марթը, ում Տերն է իրավասու ճանաչում եւ հանձնարարում։ Այնպես որ անչափ կարեւոր է որ ապրենք հետեւողական հնազանդությամբ։ Եթե ձեր ընկերները փող զիճման են գնում եւ դուք տեսնում եք որ նրանք առաջ խաղացում են ստանում կամ ազատվում են խնդիրներից մի հետևեք այդ ճանապարհին մի կանգնեք անօրենների ճանապարհին այլ մնացեք Աստծո խոսքի խորհրդի մեջ եղեք հոբիպես եւ ասեք թեև դա ցավոտ է ես հնազանդվում եմ ամենակարողի խոսքերին այս պիսով մենք ավարտեցինք այս դասը ինքնդասը ուզում եմ ավարտել արագ կրկնելով մեր նյութը իսկ հետո կաղոթեմ ձեզ համար Դուք ես ակի օրենք անջվացեք եւ օշտվացեք Աստուծոս։ Երբեք մի մոռացեք դա։ Մենք Աստուծոս տրված պարգևների տնտեսներն ենք եւ նա ցանկանում է, որ մենք բազմապատիկ վերադարձնենք այն, ինչ նա վստահել է մեզ։ Դուք կանջվացեք նույնքան, որքան որևէ այլ մարդ։ Մի մտածեք, որ Ձեր հոգիվը ավելի կանջված է։ Մի մտածեք, որ ես ավելի կանջված եմ։ Մի մտածեք, որ Բիլի Գրեհեմը ավելի կանջված է։ Դուք նույնքան կանջվացեք, որքան Բիլի Գրեհեմը։ Դուք արտոնված եք, ուրشادիր լսեք։ Դուք արտոնված եք գերազանցության հասնելու համար կյանքի այն բնակավառում, որում կանչված եք։ Կրթական ոլորտում, առողջապահության մեջ, քարավարական պաշտոններում Դանիելը ագնարու դարձավ եւ 10 ն անգամ ավելի իմաստուն էր։ Աստված կանչել է ձեզ հենց դրա համար։ Սա կոչվում է տարածել ձեր լույսը խավարաշխարում։ Այն միջոցներից մեկը, որոնցով Աստված ակնառու է դարձնում ձες, ձեր պարկերներն են, որոնց շնորհիվ դուք աչքի եք ընկնում։ Եթե դուք պրոֆեսիոնալ մարզիկ եք, հավատացեք Աստծո շնորհքին՝ մյուս մարզիկներին գերազանցելու համար և ունենալու այնպիսի կենսաոճ, որը մեծապես գերազանցում է նրանց կենսաոճը, Աստծո շնորհքը կզորացնի ձեզ ձեր գործի մեջ։ Հիշեք, <ýšrek> Աստված ասաց, որ ոչ զորությունով է, ոչ ուժով, այլ կենթանի Աստծո հոգով եւ որ տաճարը կառուցվի շնորք շնորք աղաղակներով։ Հիշեք, <ýšrek> <ýšrek> դուք կանչված եք կառուցելու Աստծո տաճարը, որտեղ նահավիտյան կտնակվի, եւ այն կառուցվելու է շնորքով, Աստծո շնորքով։ Շնորքը ոչ միայն փրկում է, այլ եւ զորացնում է մեզ։ Մենք բազմապատկում ենք փնտրելով մարտավարություններ երկնքից։ Մենք պետք է հավատքով քընտրենք։ Մենք բազմապատկում ենք ներդնելով։ Իհիշեք, բազմապատկումը միշտ գալիս է երբ մենք սեր մենք ցանում եւ ներդնում ենք մեր парքեվները։ Մեր խթանիչը սրտանց ծառայելն է։ Մենք պետք է ձգտենք օծությանը։ Երբ սկսեք վարվել այն ամենով, ինչի մասին մենք խոսեցինք այս դասընթացին, դուք ագնարուկը դառնաք եւ գործ ձեք շատերի վրա։ Դուք մեծապես կվարձատրվեք դատաստանի օրը եւ ուրախ կլինեք, որ այդպես վարվեցիք ամբողջ հավիտենության ընթացքում։ Ավարտելով ուզում եմ ասել, որ շատ եմ հպարտանում ձեզնով։ Որպես հայր եկեղեցում ուզում եմ ասել, որ ես ուրախանում եմ ձեզնով։ Ուզում եմ որ գնակ ավելի հերո քան ես։ Հուսով եմ դուք կսովորեք իմ սխալներից։ Այս գրքում ես իսկապես ցածում եմ իմ սիրտն ու կյանքը, ցույց տալով իմ սայթակումները, սխալները եւ անմտությունը, որเปզի դուք խուսափեք դրանից։ Ես ուզում եմ ճանապարհ հարթել ձեզ համար, որเปզի դուք ստիպված չլինեք անցնել այն դժվարություններով, որոնք ես եմ գրել։ Չեմ ուզում, որ ստիպված լինեք մաչետը վերցնել եւ ճանապարհ հարթել ձեզ համար։ Փոխարենը ուզում եմ, որ դուք ճանապարհ հարթեք ապագա սերունդների համար, թույլ տվեք աղոթել ձեզ համար։ Դու կոշտվացեք, դու կանչվացեք եւ ես աղոթում ե որ կերպով օծված լինեք որเปզի հպվեք շատերին հայր Հիսուսի անունով շնորհակալ եմ իմ եղբոր իմ քրոջ համար որոնք դիտում են թե խմբովի թե անհատապես տեր ես խնդրում եմ որ քողոցությունը լինի նրանց վրա երբ նրանք հետևողականորեն հնազանդվեն քո խոսքին առաջին հերթին խնդրում եմ որ նրանք բացահայտեն այն եզակի պարկերները որոնք տվել է իրենց եւ որ նրանք չանարգեն իրենց պարկերը եւ աննշան չհամարեն թող որ նրանք հասկանան որ ցանկացած պարկեվ որը դու տվել ես իրենց ագնարու է Ես խնդրում եմ, որ նրանք զարգացնեն իրենց պարկեւը, որ բորբոքեն այն, որ մեծ ուշադրություն դարձնեն այդ պարկեւին եւ горծեն դրանով, որเปզի այլ մարդիկ օգուց ստանան։ Եվ ես խոսում եմ Թշնամուն, երկչոտության հոգուն, վախի հոգուն, որը կփորձի ետպահել նրանց։ Ես կապում եմ քեզ Նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ հայր, աղոթում եմ, որ աշխատանության վahanan դնես իմ եղբոր եւ քրոջ կյանքում, թող քո ներկայությունը զորավոր կերպով լինի նրանց վրա, թող նրանք բարգավաճեն, պդխաբեր լինեն եւ բազմապատկեն իրենց կյանքի բոլոր օրերում Հիսուսի անունով։ Ամեն։ Ես սիրում եմ ձեզ։ Դուք զարմանալի եք։ Անհամբեր սպասում եմ, որ մեկ օր անձամբ հանդիպեմ ձեզ, իսկ մինչ այդ պդխաբեր եղեք եւ բազմապատկեք։ Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբերնման եւ հոսքային հերրարցակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն Եվ Լիզաբիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել Ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտության յուրաքանչյուրի համար ամենուր ներբեռնեք հավելվածը կամ աիցելեք messengerx.com։